Ռուսը պահանջեց հանել երագույնը, հանձնել զենքը, ես էլ ասացի. Ես իմ հողի վրա եմ, Աղավնոյի համայնքապետ. Լրագիր կետեմի զրուցակիցն է Քաշաթախի շրջանի Աղավնո համայնքի ղեկավար Անդրանիկ Չավուշյանը. Պարոն Չավուշյան, ռուս խաղապահների հրամանատարությունը ձեզ կոչ էր արել հանձնել զենքերը. Կատարել եք նրանց պահանջը և ինչ իրավիճակ է գյուղում? Հիմա կայուն վիճակ է, բայց սպասողական վիճակում ենք. Ռուս խաղապահների պատասխանատուն մեր ասացից կարող է ավելի լարվել, բայց կարող է նաև մեզ հասկանալ. Չգիտենք, մենք հիմա ամեն ինչի պատրաստ ենք. Իրենք ասում են, զինաթափում ենք, օրենք է։ Մենք ասում ենք, լավ, պահպանենք օրենքը, բայց մյուս կողմից էլ ադրբեջանցիները մեծ քանակի զրահատեխնիկա են անցկացնում մեր տարածքով։ Ես ասել եմ ռուս կամանդիրին, խնդիր չկա, հենց հիմա էլ կարող եմ զենքը տալ, բայց դուք կարող եք երաշխիք կանգնել, որ մեր անասնապահը չի կորելու, մեր բնակիչը չի կորելու։ Ասած խոսք եմ տալիս, ես էլ ասեցի, մինչև հիմա ճանապարհից 8 հոգի կորել են, հիմա ինձ կարող ես պատասխան տալ, իմ երեխեքը այստեղ են, վախենում եմ, զենքը ընդամենը իմ պաշտպանվելու միջոցն է, դու ինձ զրկում ես դրանից, ոնց, նա ասաց, ես այս տարածքի պատասխանատուն եմ, ոստիկանապետն եմ, ամեն ինչն եմ, բոլորս ենթարկվում եմ, ասաց դու ինձ խանգարում ես, ես էլ պնդում եմ, որ պաշտպանվելու իրավունք ունեմ, թշնամին մորթում սպանում գնդակահարում է, դա է իրենց մշակույթը, ասացի նայեք, թե ադրբեջանցիները մեր խաչքարերը ոնց են ջարդում ու փշրում, մենք 28 տարի է պահպանում ենք իրենց շիրիմները, պատմամշակութային կոթողները, ասացի իմ ընտանիքը 3 միլիոն է, ավելի ճիշտ 10 միլիոն, նկատի ունեմ հայ ազգին, ես ընտանիքիս հետ միշտ քննարկում եմ, այսինքն այս հարցը պետք է բարձրաձայնեմ, զրույցը պետք է ներկայացնեմ հանրությանը, ես ասացի, զենքի հանձնում ընդունումը պետք է լինի մամուլով, ինչ կար խոսել ենք, նույնիսկ ես իրեն ասել եմ, իմ տեղեկություններով դու ադրբեջանամետ ես, ասաց ես հայ ընտանիքում եմ մեծացել, ասացի հիմա ոչ պետք է հայամետ լինել, ոչ ադրբեջանամետ, եղեք ռուս խաղապահ, չհիշեցնեմ ձեր գործի անունը, ես էլ ինձ համար հանգիստ ու խաղաղ ապրեմ, բացի դա, նաև պահանջում եմ յուղից հանել երագույնը, ես ասացի, որ մենք Լիբանանում, Սիրիայում, որտեղ ապրել ենք, հայ անգամ օտար երկրում իր գլխի վրա դնում է երագույնը, ասաց պետական բոլոր հիմնարկներից երագույնը պետք է հանել, օրենքն է այդպես, ես էլ ասում եմ, ես իմ հողի վրա եմ, քեզ համար քո դրոշն է կարևոր, ինձ համար իմ երագույնը, ես իմ հողի մեջ եմ, այդ 5 կիլոմետրի մեջտեղն եմ, ոչ մեկին չեմ խանգարում, ես դրոշը չեմ հանել, խնդիրը այն է, որ պետական հիմնարկներ չլինեն, հայություն չկա, մենք էլ ասում ենք, չէ, պտի մնանք հայ, մնալու ենք ձեր ասելով շի եղբայր, ես իմ տան մեջ հայերեն պետք է խոսեմ, Քաշաթաղի շրջանի մյուս համայնքներում, Բերձորում, Սուսում եւս զենքերը հանձնելու հրանք կա, այո, դժբախտաբար բոլորը հանձնել են, շուտվանից են հանձնել, միայն մեր մոտ է, որ զենք կա, ինքը եկավ ու ասաց, դու ինձ խանգարում ես, ես չեմ հանձնելու իմ զենքը, ես եթե տամ եմ, իրեն ասել եմ, մեկ է, քեզ խաբելու եմ, ավելի լավ է ինձ մոտ թույլտվությամբ մի քանի զենք թողես, որպեսզի քեզ ստիպված չխաբեմ, ինքը անձամբ չասաց, բայց կողքից ասացին, որ հնարավոր է Ռուսաստանի քաղաքացիներ բերեն մեր գյուղ բնակվելու, ես դա նախապատրաստական ծրագիր եմ համարում, որ ես ռուսի հովանոցի տակ ապրող եմ, չէ, ես պետք է ապրեմ հայ, թող գան սպանեն, իմացյալ մահն է մահ, թող գան ինձ ու իմ ընտանիքին սպանեն, իմ ընկերները բոլորը զոհվել են, դրանից լավ բան չկա, միանալ այդ շարքին, բայց իմ նպատակը ապրելն է, պաշտպանելու նպատակ ունեմ, ես ասել եմ, ուզում եմ մեկ ընտանիք էլ մնա, չեն գնալու, մնալու ենք այստեղ, մենք երաշխավորում ենք Ստեփանակերտի Բերձորի բնակիչների անվտանգությունը, դուք ինչ եք նկատում, այդ տարածքները հայաթափելու նպատակ է դրված, հիմա մենք օրենքով ջուր, հոսանք, կապ չունենք, հենց նոր իմ կապը միացավ, պայմաններ պետք է ստեղծեն, որ մարդը մնա, ոչ թե խեղճացնեն, ես ասել եմ, գետի ջուրեր կխմենք, մոմի լույսի տակ էլ կմնանք, բայց չեն գնալու այստեղից, դժվարությունը մարդու համար է, մեկ է, մնալու ենք, ասացի, որ մնալու ենք այստեղ, տոնածառը դնելու ենք, մեր նահատակների հիշատակը հարգելու ենք, որպես քրիստոնյա նշելու ենք, իրենց հիշեցրեցի, որ դուք էլ եք քրիստոնյա, ասացի, ձեր նվերն էլ կտանք, կոնյակ, ես իրեն ուզում էի հասկացնել, որ քո զինվորները ինձ եկել են մի անգամ ասում էին մագազին վոդկա, ես ասել եմ, օղի չկա մեզ մոտ, մենք չենք խմում, Արցախի իշխանությունները ինչ են ասում, ես իմ Facebook-ի էջում ասացի, եթե հարկ եղավ կստեղծենք Աղավնո Հանրապետություն, ես շատ չեմ մեղադրում, ինձ համար չէ, բայց գոնե ժողովրդին տեր ու տիրական լինեն, այսօր իշխանությունը ժողովրդի տերը պետք է լինի, մենք չենք դժգոհում, մեր ընկերների միջոցով լուծում ենք ժողովրդի կամավորների խնդիրները, բայց դեզ զգացմունքներով լցված ենք,
ասում ենք ուր է, մեկը գար պետական մարմիններից ասեր, ոնց եք, ինչ եք անում։ Այդ խոսքից հետո եկան պետական մարմիններից Հայաստանի ու Արցախի սոցիալ-նախարարները։ Ռուս խաղապահները վստահեցնում են, որ եթե անգամ զենքերը հանձնենք, ձեր անվտանգությանը ոչինչ չի սպառնա։ Ինքը իր ձեռքը իր բրոնեժիլերին խփեց, ասաց, խոստանում եմ, տեղեկացված եկել էր, ասաց, լսել եմ, դու մի գիծ մինապատել ես։ Ես ասացի, այո, այդպիսի բան կա, ասաց, կարող ես մեզ ցույց տալ։ Տարա բարձրացավ վերև, տեսավ, ադրբեջանցիների մեծ կուտակում կա, ասաց, չէ, շատ կուտակում կա, ես գնամ, զորքով գամ, իրենց քշեմ, գնաց ու չեկավ։ Երևի իր ընդհանուր նաճարնիկն էլ ասաց, չէ, հիմա ես ինչ հասկանամ, գալիս ես, ինձ զինաթափում ես, դրոշազրկում ես, ես կոնֆլիկտներ չեմ ուզում իրենց հետ, փորձում եմ հանգիստ բացատրել։ Քանի մարդ է շարունակում ապրել գյուղում, մարդիկ այստեղ ապրում են, դա փաստ է, սովորաբար միշտ 11-13 ընտանիք կա գյուղում, գալիս են նաև անհատներ։ Ես գյուղացիներին ասում եմ, որ չհաճար սխալվում է նա, ով հայրենիք հասկացողությունը ինձ հետ է կապում, ամենամեծ սրբությունը հայրենիքն է, անձերը հեչ, պետք է գնան ու գան։ Ես ասում եմ, այդ զգացողությամբ մնացեք, մենք ամեն ինչով իրար կողքի կլինենք, դիրքերում, ինչ, գալու է թող մեր բոլորի վրա գա։ Մենք այսօր շրջապատված ենք մեծականակ տեխնիկա ունեցող ադրբեջանցիներով, ես էլի չեմ վախենում, ես ասացի, դու այսօր իմ մայրաքաղաք Ստեփանակերտ բերում ես ազերի, արևտուր է անում, ես էլ նույն միտքն ունեմ, կարաս ինձ Բաքու տանես, նոր տարվա արևտուր անեմ, ասաց, դա ուրիշ հարց է, թեկուզ ինձ սպանեն էլ ջանդան, բայց պետք է մնա այդ միտքը գաղափարը հայրենիքը պաշտպանելու, այսինքն եթե սա էլ տանք, լավ, հետո, լավ, բոլորս վախկոտ ենք, գնացինք, ո՞նց ենք ապրելու, ուր գնանք ապրելու, ում աչքերին նայենք, ինչ ասեմ օտարին, եկան ոտքով մտան մեր երկիր, թող սպանեն կամ մահ կամ ազատություն, բայց մենք ընտրում ենք կյանքը, չենք ընտրում մահը։ Здравствуйте, дорогие друзья! Всем желаю мира, благословения. Я вот долгое время не выходил в эфир и видел сегодня выступление Алиева. Не выдержал, решил записать и сказать кое-что, вот о чем я переживаю, сильно меня беспокоит. Вот Алиев сегодня вот нагло перед всеми миром лжет. И то, что он лжет, и то, что он злорадствует и издевается над моим народом, мне это очень сильно беспокоит, как армянина, конечно, и я не могу это не переживать. Но мне, я за это не так переживаю, как за то, что мир это слушает и молчит, и ничего не говорит, зная правду. Молчит. Этим я убеждаюсь и хочу всем вам сказать, дорогие соотечественники, и всем тем алиевцам. Я вот не националист, я азербайджанцам всем не буду говорить ничего. Буду говорить алиевцам и Алиеву, и Эрдогану, и всем последователям, и всех союзников ихних, что вы не радуетесь. В чем ваша радость, я не знаю, но в чем вы, ваша радость временно, это точно я вам скажу, это временно. То, что вы радуетесь, что вы нас победили, это ложь, вы нас не победили. Нас просто предали. Ваши намерения завоевать Карабах полностью за неделю у вас не удалось. Вас победили, противостояли наши молодые парни, герои наши. И только Бог знает, чем она закончилась бы, если нас не предали. Я миротворец, я не за войну, но я за правду. Я верующий человек и хочу говорить правду, и буду всегда говорить правду и за справедливость. То, что сегодня Эрдоган стоит перед всем миром, говорит, что я докончу то, что начали наши отцы. То, что он раньше отказывался, что он, докажите, что мы делали геноцид. Сегодня он перед всем миром признается, что он сделает то, что их отцы не сделали, то есть моим народом. Вот это меня сильно беспокоит. Не его слова, а слова то, что весь мир слушает и молчит. И христиане молчат, все молчат. То, что Алиев нагло врет перед всем миром, перед образованными людьми, перед историками, что Ереван наш, что мы скоро придем и захватим Армению, да?
То, что он оскорбляет наших президентов, издевается над нашим премьер-министром, то, что он злорадствует, то, что он хвастается своим победой, которой это чести ему да не делает, ни ему, ни его народу не делает чести. Потому что это не победа, это позорная война была. Это не безбожная, не бесчинная война была. Это не делает чести никому из вас. Потому что и парад, который мне отправляли азербайджанцы, которые смотрели мой эфир и издевались, и матом ругали нас, и угрожали нас. И мне еще и ролики отправляли, как наших стариков уши режут, головы режут, издеваются над нашими военнопленными. Даже мирных людей берут в плен и издеваются. Часть Карабаха ихняя, они все равно заставляют им говорить, Карабах – это Азербайджан. Бьют шампуром, делают дырки на телах, уши режут, глаза выкалывают. Я не знаю, что он там, мерзости всякие делают. Издеваются над трупами. Я не знаю, чего вы добиваетесь, но я точно знаю, что вы хотите, чтобы мой народ стал партизаном. Чтобы они стали, не дали вам жить, даже там, где вы хотите жить, в Карабахе. Просто вы заставляете, чтобы они пошли в лес и всю жизнь вам бомбили и не давали жить. Я этого вам не желаю, ни моему народу, ни вам не желаю. Вы просто вот, я вижу, что вы провоцируете, вы не успокаиваетесь. Ненависть, которую к нам вы испытываете, наверное, не имеет, евреи не имеют такой ненависти от арабов. И в истории библейских, истории, наверное, муавитяне и амунитяне не ненавидели так сильно евреев, как вы ненавидели нас, армян. Я просто удивляюсь, зашкаливает ваша ненависть. На какую подлость вы готовы, и как вы на государственном уровне не можете лгать всему миру, что мы агрессоры, что мы начали войну, что мы военные преступники. Вы использовали фосфор, вы бомбили мирных людей 20 дней. Через 20 дней только Ганджу ответили, Ганджу взорвали. Вы этим попрекаете, что у нас террористы воюют. Это наших армян, которые защищают свою страну, которые приехали из Франции, из России. Вы называете террористами. Все и даже русские слушают и молчат. Это их называете террористами. Вы дали всемирный розыск нашим героям, которые вот мои друзья, они вояки. Вы в розыск давали как террористов. Вы их сравниваете с головорезами. То, что вы натворили после этого, весь мир молчит. Вот мне вот это больше всего, от этого больше всего больно, что мир молчит. И доказывает то, что весь мир лежит во лжи, и весь мир лежит во зле. Мир безбожный стал. Это, в этом мире нет справедливости, это мы уже на Христе видим. Потому что даже такого невидного человека, Бога, Христа, поклеветали, распяли. И Христос показал состояние этого мира, что нет в этом мире справедливости даже у честных, добрых людей. Всегда беззаконники будут гнать праведника. Всегда это было и будет. И то, что сила у Бога, то, что возмездие у Бога, и возмездие грядет на беззаконных, да. Да, мы проиграли. Да, мы виноваты перед Богом. Перед своим Богом мы много согрешили. Мы несем последствия наших грехов. Да, мы упали. Но Господь нас поднимет. И он нас осветит. И нас оправдает. И мы покаемся, мы придем к Богу нашему. И наш Бог, который не имел, не проигрывал никакой войне, Он будет вести эту войну. И мы, христиане, еще не воевали с вами. Еще христианский мир не проснулся. И те армяне, которые заявили перед тем миром в 301 году, что они христиане, еще мы ничего не заявляли. Вот когда мы начнем воевать, вы точно проиграете. Наша война духовная, не думайте, что мы бомбами будем воевать. И эту войну мы победим, потому что эту войну ведет наш Христос. Он наш Бог, Он наш Царь. И эту войну давно победил. И победу передал нам, и мы эту знамя поднимем скоро. А вы, Алиев, Эрдоган и все алиевцы, которые радуетесь позорным парадам, на этом параде, кроме беспилотников, у вас ничего не должно было быть. Потому что только беспилотники воевали там. А ваши солдаты приходили, добивали раненых и резали головы у мертвых и стреляли в трупы. Больше ничего не... Вы очень позорно воевали, это не делает вам чести. Такой войны не делал. Я знаю, что весь мир знает, что вы агрессоры, что вы использовали фосфор, что вы резали уши, стариков издевались над женщинами и все такое мерзость творили. И вам нету прощения, пощады вам не будет за это. Вы обречены.
вы вот эти, кто такие вещи делает, кто вас поддерживает, всех вы, независимо от национальности, будь это англичане или какие-то чиновники другие, которые вас, ваши союзники, вы все обречены на гнев Божий. И скоро гнев Божий с нас возьмет Бог, когда мы покаемся, исправимся, восстановит нас и вместе с нами пойдет на вас. И мы одержим победу, ту победу, которую победа дал Христос. Вам нет спасения. Единственное спасение после того, что вы натворили, то, что после того, на какую сторону вы перешли, единственное спасение – это Христос. Нет под небом имени, который мог бы спасти человек. Это Иисус Христос. Если у вас хватит мудрости и честности, и доброты, чтобы вы признали его Господом и приняли его спасение, тогда вы упадете к ногам Иисуса Христа и попросите прощения за все злодеяния ваши. Только тогда у вас будет спасение. Если нет, не сделайте это, вам нет пощады. И скоро ваша радость превратится в печаль. Мы сегодня плачем, вы радуетесь. Но Христос сказал: блаженны плачущие, ибо они радоваться будут. А вы скоро плакать будете. Смерти просить будете, смерти вам не будет. Я вам этого не желаю. Это говорит истина Божия. Суд Божий грядет, и Христос судья. Так что покайтесь, пока не поздно. И хватит издеваться над народом, избранным Богом. И хватит издеваться над Господом. То, что вы сделали с церквями, и то, что вы вот, ломаете кресты, вы не с нами воюете, вы воюете с Богом, и Бог вам ответит. Это война Божия, а мы будем смотреть, как Бог наказывает бесчинных и беззаконных. Я еще раз говорю, я этого не желаю, я никому не желаю зла, но я знаю правду Божию, истину Божию, что суд грядет, и всем воздастся за доброе и за хорошее. А моему народу говорю, не падайте духом. Бог еще не сказал свое последнее слово. Скоро он скажет, и мы, которых унизили, Бог прославит своей славою во имя Отца, Сына и Святого Духа. Аминь.